ԱՄՆ-ի արդարադատության նախարարությունը ճնշում է գործադրում են 23 նահանգների և քաղաքների իշխանությունների վրա, որոնք մինչ օրս հրաժարվում են համագործակցել ներգաղթի դաշտային իշխանությունների հետ, չտրամադրելով նրանց հանցանք գործած անփաստաթուղթ ներգաղթյալների անձնական տվյալները։ Անփաստաթուղթ ներգաղթյալների համար ապաստան հանդիսացող ամերիկյան մի շարք քաղաքների բարձրաստիճան պաշտոնյաներ և քաղաքապետեր բոյկոտելու հրաժարվել են Թրամփի հետ հանդիպումից։ Sanctuary cities are the best friend of gangs. Ինչպես գիտեք, ապաստարան քաղաքները հանցագործների և կարտելների ամենասիրելի վայրերն են։ Արդյունքում աճում է անմեղ ամերիկացիների մահացությունների թիվը։ Կալիֆոռնիան ԱՄՆ-ի ամենախիտ բնակեցված և միաժամանակ ամենահարուստ նահանգներից մեկը, որն ունի բազմաթիվ ապաստարան քաղաքներ, հրաժարվում է համագործակցել Թրամփի վարչակազմի հետ։ Ոչ մի ոստիկան, քաղաքապետարանի աշխատակից կամ իրավապահ չի դիմի հարկադիր գործողության։ Մենք չենք համագործակցելու հետաքննություն իրականացնող մարմինների հետ, չենք տրամադրելու անձնական, կոնտակտային և որևէ այլ տվյալներ։ ԱՄՆ-ի արդարադատության նախարարությունը սպառնում է կրճատել այս քաղաքների և նահանգների միլիոնավոր դոլարների հաստող դաշնային օգնությունը, եթե վերջիններս չտրամադրեն ներգաղթի վարչությանը անփաստաթուղթ ներգաղթյալների մասին ոստիկանության և բանտերի ունեցած իրենց տվյալները։ Ապաստարան քաղաքների պաշտպանները նշում են, որ բարելավում են հանրային անվտանգությունը, պահպանելով ներգաղթյալների համայնքների և տեղական իրավապահ մարմինների հանդեպ վստահությունը։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։